из таких либо предусловий. Но, как вы видите, место господина Карапетяна занимает новица. Ваше мнение по поводу выборов, которые запланированы на 1 мая? Ваша позиция? Ну, наша позиция понятна. Мы об этом уже говорили. Мы думаем, что победа народа на этом процессе должна быть зарегистрирована еще и до июля. То есть вопрос в этом, хотит ли республиканская партия разрешить этот кризис. Если будет избраться республиканец на пост премьер-министра, то этот кризис не разрешится, потому что мы будем продолжать наши действия, наши мирные демонстрации и так далее, и попробуем объяснить республиканцам, например, Карену Карапетяну, как объяснили Сергею Александровичу, что он не понимает политической ситуации, которая сейчас сложилась в Армении. Там пошли ничьи карту, ничьи чека. Индия Вайси Мехи Канхорошу, Майастани Арапетян, Харю Базаровой Карапетяне, Երևանի փողոցներում եւ մենք սպահից կոչ ենք անում Հայաստանի բոլոր քաղաքացիների մայիսի 1-ին առավոտյան ժամը 8-ին լինել Երևանում Երևանի փողոցներ եւ հրապարակներ, այդ թվում ազգային ժողովի հարակից փողոցներ եւ հրապարակ։ Իսկ ազգային ժողովի ներսում ինչպիսի իրավիճակին հաշվառնելով Դաշնակցյան եւ Տարուկյան դաշնակցի դիրքորոշումները։ Իսկ ինչ դիսկուրսում են նրանք հարցակցում։ Միանում են շարժման։ Ինչ անցնացում։ Քվեարկության առումով 3 դաշնակցության գործակցության ներկայացուցիչների հետ հանդիպել եք, ինչ որ հստակեցումը ծրել են իրենք։ Դե ես հենց այդ եմ ասում, ես հույս ունեմ, որ հայերապողական դաշնակցությունը կարողան դաշնակցի մեծ դիսկուրսները կհստակեցնեն։ Պարոն Փաշինյան, ի՞նչ խնդիր է լուծում Կարեն Կարապետյանը չգալով, նա ասում է, որ դուք պայմանները կառաջ քաշում, նաև ուղիղ եթերին է դեմ, իրականում ի՞նչ է։ Ասում է, որ Կարեն Կարապետյանը պարզապես վստահ չի իր բանակցային ուղին, և եթե մի մարդ, որը այնքան էլ վստահ չի իր բանակցային ուղին, իր հայրենիքի ներսում, ինչպես է նա պատրաստվում ընդհանրապես բանակցել Ղարաբաղի ազգիշը։ Մենք այսպիսի իրավիճակ ենք ունենալու հայ-ադրբեջանական բանակցությունում։ Պարոն Փաշինյան, ես գնահատում եմ, որ Ռուսաստանը, ինչպես միջազգային իրավունքը հարգող պետություն, я считаю, что Российская Федерация, как государство, уважающее международное право, Պարոն Փաշինյան, ինչպես դուք այնպես էլ քաղաքական դաշտում